Գուզեմ առաջի կողմնթացի 8-րդ գլուխ 5-ից 6 խոսքերը նայենք, որ խոսում է հենց Աստծո եզակիության մասին, հատուկ լինելու մասին, առանձնացված գոյ լինելու մասին։ Ասում է ուրեմն առաջի Կորինթացիս 8-րդ գլուխ 5-6-րդ խոսքերը։ Որովհետև թեպետ եւ կան, որ աստվածներ են անվանվում, թե երկնքում, թե երկրից վրա, ինչպես որ շատ աստվածներ կան եւ շատ տերեր, բայց մեզ համար մեկ Աստված կա, Հայրը, որից է ամեն բանը, եւ մենք նրա համար, եւ մեկ Տեր Հիսուս Քրիստոսը, որով են ամեն բաները։ Ու տեսնում ենք, ասում է, երկրի վրա Աստված անվանվածներ, որ անվանվում են Աստված, շատ կան։ Թե երկրի վրա, ասում է, թե երկնքում, թե երկրի վրա, ու այդպես էլ կա, տեսնում ենք, այսօր բազմաթիվ սխալ երկրպագություններ եւ պաշտամունքներ կան երկրի վրա, կենթանիներին են վերցրել որպես Աստված պաշտում, ծառին, թփին, սարին, քարին, արևին, լուսնին, աստղերին, թռչուններին, այսինքն իրոք թե երկրի վրա, թե երկնքում բազմաթիվ բաներ կա, որոնց անունը դրել են Աստված եւ Աստծո պատիվ են տալիս, երկրպագում են, ասում են, թեև այդպես է, բայց դա իրականությունը չի։ Դա ճշմարտություն չի։ Նրանք չեն կարող հանդես գալ որպես Աստված, որովհետև նրանք չունեն այդ բնութագիրը, այդ կարողությունը, այդ զորությունը, այդ դրսևորումը, որով որ բնութագրվում է Աստված։ Այսպես է։ Մեկ Աստված կա։ Եվ նորից անդրադառնամ անվանը, Աստվածների Աստված։ Ուզում հիշեցնեմ Դանիել մարգարեությունից, ուրեմն այսպիսի բան կար, եթե հիշում եք, այսպիսի բան կատարվեց, ասում է թագավորը, Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորը մի երազ տեսավ եւ ասենց ասած խռովքը պատեց իրեն։ Կանչեց այդ պալատական կամ երկրի բոլոր գրված է հմայողներին, գուշակներին, կախարդներին, քաղդեաններին, այսինքն սրանք, որոնք իրանք ներկայացնում են որպես թե, այսպես կարելի ասել, Աստծուց առաջնորդվող մարդիկ։ Ամեն մեկը իր կուրքը վերցրել էր, Աստված է շինել եւ իրեն դրսևորել էր որպես թե ծածուկը իմացող, անայտը հասկացող, որ իրանց Աստված իրանց այդ կարողությունը տալիս է եւ իրանք հայտնի են, անգամ իրանց շատերը իմաստուն էին ասում։ Եվ ասում է Նաբուկոդոնոսոր թագավորը հավաքեց նրանց բոլորին եւ այս պահանջը դրեց իրենց առջեւ։ Ասեց երազ եմ տեսել, կասեք ինչ երազ եմ տեսել և կմեկնեք այդ երազը, եթե դուք այդ համբավի մարդիկ եք, ուրմս պիտի համ երազը ասեք, ինչ երազ եմ տեսել, համ էլ մեկնությունը ասեք, ինչ է դա նշանակում, և նրանք շփոթվեցին, ասեցին, դա անհնարին է, ասա երազըդ, պատմի երազըդ, մեկնությունը տանք, բայց ոնց կարանք չիմացած տեղը մեկնություն տանք։ Եվ բարկացավ Նաբուկոդոնոսորը, հատուկ հրաման արձակեց, որ ովքեր որ ճանաչված են որպես այդպիսի մարդիկ, եթե չմեկնաբան, չպատասխանեն այդ հարցին, ինչպես ասվեց, պատմեն երազը եւ մեկնաբանեն, նրանք պիտի սպանվեն։ Եվ դահճապետն էլ ընկած էր դրա այդպիսի մարդկանց ման էր գալիս, որ սպաներ, եթե չմեկնաբանեն։ Եվ երբ որ իմացավ Դանիելը, գիտեք, որ այդպիսի բան է կատարվում, դահճապետին մոտեցավ եւ ասենք ժամանակ որ տրվի եւ ինքը կտա այդ եւ երազը կասի եւ մեկնությունը եւ գրված է որ աղոթք արեց իր ընկերների հետ Միսակի, Սեդրակի, Աբեդնակովի եւ Աստված հայտնեց։ Դուք գիտեք, երազը դա մի արձանի մասին էր, որը բաղկացած էր մասերից, ոսկե գլուխ եւ այլ արծաթ, ասենք մաս, պղնձե եւ կավից խառնված երկաթի մաս, չեմ ուզում դրա վրա կանգ առնեմ, բայց Աստված ցույց տվեց եւ երազը եւ հայտնեց մեկնությունը։ Եվ բանը, ասենք Դանիելը մտավ Նաբուկոդոնոսոր թագավորի մոտ եւ ներկայացրեց ինչ այդ իրականությունը։ Եվ դրանից ազդված տեսնում ենք, երբ որ եւ երազը հայտնվեց, ասվեց եւ երազի մեկնությունը խոսվեց, Դանիելի 2-րդ գլուխ 46-47 խոսքերում
Նաբուգոդոնոսորը այսպիսի խոսք ասեց, այդ լսելուց հետո կարելի ասել իր համար շատ հանկարծակի մեծ բան էր դա, եւ այս ասեց Դանիելի Մարգարեության 2-րդ գլուխ 46-48 խոսքերը։ Այն ժամանակ Նաբուգոդոնոսոր թագավորը ընկավ իր երեսի վրա եւ Դանիելին երկրպագություն արավ եւ ընծաներ եւ անուշահոտ բաներ հրամայեց, որ մատուցեն նրան։ Թագավորը պատասխանեց Դանիելին եւ ասաց. «Իրավի որ ձեր Աստվածն է Աստվածների Աստվածը եւ թագավորների Տերը եւ գաղտնիքներ հայտնողը, որովհետեւ դու կարողացալ հայտնել այդ գաղտնիքը»։ Եվ խոսում է որ Դանիելին մեծ պաշտոնի նշանակեց եւ իր ընկերներին։ Տեսեք, ասաց իրավի այդ բանից հետո ձեր Աստվածն է Աստվածների Աստվածը։ Իհարկե ինչու էսպես ներկայացվեց, որովհետև իրական նորից եմ ասում, այդ մարդիկ, որոնք ներկայացած էին որպես թե հասկացողներ, ծածուկի իմացողներ, անայդ բաների իմացողներ, իրանք հենց այնց իրենց չեն վերաբերում, իրանց պաշտոց Աստծուն էին դա վերաբերում, որպես թե իրանք էլ այդ Աստծո ծառաներ կարողանում են իրենց ըստ իրանց ասած, իրենց Աստծուց առաջնորդվել եւ շատ բաներ հասկանալ ու ներկայացնել։ Բայց փաստը գործը եկավ, ասենց իրավիճակը ստեղծեց, ապացուցեց, որ սրանք ոչինչ էլ չկարողացան անեին, իրանց այսպես կոչված աստվածներով ոչինչ չկարողացան անեին։ Հակառակ, իրանց աստվածները, իրանց ասենց ասած այսպես կոչված աստվածները ոչ էլ իրանց փրկեցին այն չարիքից, որ եկավ իրանց գլխին, որտեղ շատերը կոտորվեցին թագավորի հրամանով։ Եվ այս պատճառով է, որ Նաբուգոդոնոսորը հենց այսպես ասում, իրավի երևաց, հաստատվեց, ապացուցվեց, որ ձեր պաշտած Աստվածը, Դանիել, ձեր Աստվածը բոլոր այդ Աստված կոչվածների Աստվածն է։ Նրանցից մեծ է, նրանցից բարձր է եւ նրանց վրա Աստված է։ Այդպես է։ Իրականության մեջ մենք գիտենք, ասենք, ինչ պաշտամունք էլ որ լինի, ինչի անունն էլ որ դնեն Աստված, դրանք աստվածներ չեն։ Կուրքեր կլինեն, քար կլինի, փայտ կլինի, ծառ կլինի, ես իմ սար կլինի, ինչպես ասացինք, երկնքում որևէ օբյեկտ կամ երկրի վրա որևէ մի բան, դրանք բոլորն էլ ինչա իրականության մեջ մի բան է, որ Աստված ինքն է ստեղծել այդ օբյեկտները, մարդիկ վերցրել աստվածացրել են։ Մարդիկ կենթանի են պաշտում, բայց կենթանի ստեղծողով է Աստված է։ Բայց նաև ստեղ էս է բանանողը, նաև էս պիտի ասեմ, ճիշտ է, որ տեղեր կա, որ մարդը կարող մտածի, կուրքը ոչինչ է, էլ ոնց է էլի մարդը կապվում կուրքի հետ, բայց Պողոս Առաքյալը, երբ որ խոսում է հեթանոսությունից դառած քրիստոնյաների հետ, ասում է, երբ որ դուք հեթանոս էիք, տարվում էիք անձայն կուրքերի մոտ։ Այսինքն թեկուզ քարա, թուփա, մի բան է, որի հետ, որը որպես Աստծո պատիվ են տվել ու երկրպագել են, մեզ թվում է, թե նրանցից ոչինչ իրանց պիտի ոնց որ հետադարձ կապ չլներ, որովհետև տեղ կասում է նրանք աչքեր չունեն, չէ որ տեսնեն, ակաշ չունեն, որ լսեն, չէ, բերան չունեն, որ խոսան, բայց այդ ամեն կուրքերի սիմվոլների ետևում կենթանի կլինի ինչ որ օբյեկտ կլինի, դիվական ուժեր կան, ասում տարվում էիք անձայն կուրքերի մոտ, այսինքն կային ուժեր, որոնք տանում էին այդ բոլորը։ Բայց այս ամբողջ հարցը, որ Աստված իր կարողությունով ամեն ինչով մեծ է, շատ մեծ է, անհամեմատ բարձր ու մեծ է, սրանց բոլորից։ Թեկուզ օրինակներ հիշեցնեմ, եւ որ Աստված Եգիպտոսից պիտի Իսրայելին դուրս հաներ Իսրայելին Եգիպտոսի գերությունից։ Ինքը դատաստաններ բերեց, չէ, այդ երկրի վրա։ Եվ երբ որ կարդում ես, տեղ կասում է, ինքն իր դատաստաններ նաև այդ երկրի աստվածների վրա էր, այսպես կարելի ասել։ Երբ որ օրինակ Աստված, օրինակ Նեղոս գետը արյուն սարքեց, հիշում եք։ Հենց սրանով ցույց տվեց, որ այն ինչը դուք Աստված եք կոչում, պաշտում եք, դա իմ իշխանության տակ է։ Ես դրա վրա իշխում եմ եւ հրամայում եմ եւ նրա ջրերը դառնում են արյուն, որտեղ Նեղոսը դա հայտնի է այն ժամանակվանից, հիմա էլ ասենք պատմական գրքերում այդ Նեղոսը եգիպտացիների պաշտամունքի գետն է եղել։ Կամ թեկուզ գորտեր հանեց, չէ, մուներ հանեց,
Արեգակը լրիվ խավարեցրեց, իրանք պաշտել են, դրանք իրանք աստվածներն են եղել։ Եգիպտոսի նաև աստվածներից մեկը կոչվում հենց փարավոնն էր կոչվում աստված։ Եվ աստված փարավոնի տան վրա հիշում եք, դատաստան բերեց, նրա առաջնեկին խփեց եւ փարավոնին էլ հարված հետագայում մահվան մատնեց, կարմիր ծովի մեջ թողեց։ Այսինքն Տերը սրանով ցույց տվեց, որ իրոք այդ բոլոր աստված կոչվածները, որ նրանք մարդիկ դրե երկրպագում են, Տերը նրանց վրա իշխում է։ Նրանց աստվածն, նրանց ստեղծողն է, այդ թվարկված բաները Տիրոջը կհնազանդվում են։ Կամ մեկ ուրիշ բան կուզեմ հիշեցնեմ ձեզ, իրոք Աստծո մեծության հետ կապված, որ Աստված ցույց է տալիս, որ ինքը բարձր է ամեն աստված կոչվածների վրա թագավորում է, տիրում է, իրանցից շատ բարձր է։ 4 Թագավորաց 18-րդ գլուխ 28-ից 35 խոսքերը։ Եվ Ռաբսակը կանգնեց եւ մեծ ձայնով աղաղակեց եբրայեցերեն, խոսեց ասելով. Լսեք մեծ թագավորի Ասորեստանի թագավորի խոսքը։ Թագավորը այսպես է ասում. Եզեկյան ձեզ չխաբե, որովհետև նա չի կարող ձեզ նրա ձեռքից ազատել։ Եվ Եզեկյան ձեզ Եհովային չուսացնե, ասելով Եհովան մեզ անպատճառ ազատելու է։ Եվ այս քաղաքը պիտի չտրվի Ասորեստանի թագավորի ձեռքը։ Եզեկիային մի լսեք, որովհետև Ասորեստանի թագավորը այսպես է ասում. Ինձ հետ հաշտություն արեք եւ իմ մոտ դուրս եկեք եւ ամեն մարդ իր որդիցը եւ ամեն մարդ իր թզենիցը ուտե եւ ամեն մարդ իր ջրիցը խմե։ Մինչեւ որ ես գամ եւ ձեզ տանեմ ձեր երկրի պես մի երկիր, ցորենի եւ գինիի երկիր, հացի եւ այգիների երկիր, յուղ տվող ձիթենիների եւ մեղրի երկիր, որ ապրեք եւ չմեռնեք, որ Եզեկիային մի լսեք, որովհետեւ ձեզ խաբում է, ասելով թե Եհովան մեզ ազատելու է։ Միթե փրկեցին այն ազգերի աստվածները, ամեն մեկը իր երկիրը Ասորեստանի թագավորի ձեռիցը։ Ուր է Եմաթի եւ Արփադի աստվածները։ Ուր են Սեփարյումի, Անայի եւ Ավայի աստվածները, որ ազատեն Սամարիային իմ ձեռիցը։ Որն է այդ երկիրների բոլոր աստվածներիցը, որ ազատված լինեն իրենց երկիրը իմ ձեռիցը, որ Եհովան էլ ազատե Երուսաղեմը իմ ձեռիցը։ Տեսեք ինչ ասաց։ Այսինքն անպատվեց Տիրոջը, վերցրեց, ասենց ասած, հավասարության նշան նախդրեց մնացած, ոնց որ կարծես թե ոնց որ մնացած Աստված կոչվածներն են անճար ու անկարող, որ չեն կարող իրենց կանչողներին փրկել մեր ձեռից, այնց էլ ձեր Աստվածն է անճար ու անկար, այսպես ասեց։ Եվ գրգռեց, ասենց ասած, բորբոքեց Տիրոջ բարկությունն ու նախանձը, որտեվ Տեր ասում է իմ փառքը ես ուրիշին չեմ տա։ Ես, ասենց ասած, իմ փառքը պիտի ապացուցեմ, բացահայտեմ։ Եվ շատ տեղերում ես ասում ինձ մոտեցողով պիտի փառավորվեմ։ Սրանք հակառակության համար էին մոտեցել։ Աստված պիտի նրանց դատաստաններով նրանց վրա իր փառքը ցույց տալ։ Եվ երբ որ ասենք պատասխան չտվեցին, ասում է ժողովուրդը, այդ Պարիսպի վրա կանգնած ժողովուրդը Երուսաղեմում, ասում է թագավորին ներկայացեցին եւ թագավորը գնաց Տիրոջ մոտ, Տիրոջ ծառայի մոտ, Եսայի մոտ եւ խոսեց այդ խոսքերը, որ տես ոնց է անարգում Տիրոջը եւ Եսային էլ աղոտ քարեց եւ Աստծուց պատասխան եղավ, որ ես ոնց որ ասած իմ անունի համար եւ ոնց որ խոսեց բաներ, ասեց զորած Տիրոջ նախանձը այս պիտի անի եւ ինչ պիտի անի, պիտի ապացույց տամ, որ ես այն Աստվածն եմ, որ ինձ կանչողներին փրկում եմ։ Ես հավասար չեմ մնացած Աստված կոչվածներին։ Ես նրանցից մեծ ու բարձր եմ եւ նրանց վրա տիրում եմ։ Եվ տեսնում ենք, այդպես էլ եղավ, ինչ կատարվեց, դուք ծանոթ եք Սուրբ Գրքին այդ պատմությանը։ Աստված այդ գիշերը մեկ հրեշտակ ուղարկեց, մեկ հատ։ Գրված է, այդ հրեշտակը հարվածեց եւ այդ գիշերվա մեջ 185,000 ասորեկան զինվոր մեռած գտնվեց առավոտը։ Թագավորը, Ասորեստանի թագավորը, որ այդ չար հպարտությունը ուներ եւ իր զորապետի միջոցով այդ ամբարտավան խոսքերն էր խոսացել, անարգել էր Տիրոջը,
ասում է ինքը իր Աստված կոչվածի տանը երկրպագություն էր անում այդ Ասորեստանի թագավորը։ Եվ ասում է նրա երկու որդիները հենց այդ տան մեջ իրանց հորը սպանեցին ու փախան Արարատի երկիր, եկել են Հայաստան, էլի։ Հա։ Բա այսինքն ինչ է սա էլ պատահական չի գրված։ Էս էլ է ցտալım դուք երկրպագում եք ձեր Աստված կոչվածին, հույս եք դրել հենց ձեր երկրպագության ժամանակ ու այդ Աստված կոչվածի տան մեջ դուք ձեր Աստված կոչվածը ձեզ չկարողացավ պահել, այն էլ ձեր երեխեքից, ձեր տղերքի, քո երկու երեխեքից։ Այո, Աստված մեծ է, փառք Աստծուն, շատ հզոր է։ Նա նման չի մնացածներին, նա Աստվածների Աստվածն է։ Այսպես է Սուրբ Գիրքը ներկայացնում, փառք Տիրոջը։ Եվ ասում է զորաց Տիրոջ նախանձը պիտի անի այս բաները, հետաքրքիր է։ Եվ վերջապես այս խոսքի մեջ մի բան էլ կա, որ կարևորված է, տեսնում ենք Աստված, որ ասում է ես իմ անունն ու փառքը ուրիշին չեմ տա, մեկ էլ տեղ կա, որ ոմանց Աստված ասում է դուք աստվածներ եք, Աստված է ասում, ամբողջ հարցը է դա։ Որտե նույնպես եմ ասում, մարդը կարա սխալվի մի բանի անունը դնի Աստված, մի անձի, մի գոյի, մի առարկայի, մի չգիտեմ ինչի, բայց Աստված երբեք չի սխալվում, բայց պիտի դա էլ հասկանանք։ Ինչ է դա նշանակում։ Կուզեմ կարդամ ձեզ համար Հովանու ավետարանից 10-րդ գլուխ 38-ից 31-ից 38 խոսքերը։ Հրյաները դարձյալ քարերը վեր առան, որ նրան քարկոծեն։ Հիսուսը նրանց պատասխանեց. շատ բարի գործեր ցույց տվի ձեզ իմ հորիցը, նրանցից որ գործի համար եք ինձ քարկոծում։ Հրյաները պատասխանեցին եւ ասացին. բարի գործի համար քեզ չեն քարկոծում, այլ հայոյության համար, որ դու մարդ լինելով քո անձը Աստված ես անում։ Հիսուսն էլ նրանց պատասխանեց. գրված է, չէ՞ ձեր օրենքումը, թե ես ասեցի աստվածներ եք։ Եթե նրանց աստվածներ է ասում, որ Աստծո խոսքը եղավ նրանց, եւ կարելի չէ, որ գիրքը եղծանվի, ապա նրան, որ հայրը սրբեց ու ուղարկեց աշխարհ, դուք ասում եք, թե հայոյում ես, որ ասեցի, թե Աստծո որդի եմ։ Եթե իմ հոր գործերը չեմ գործում, մի հավատակ ինձ, բայց եթե գործում եմ, թեև ինձ էլ չհավատակ, գոնե գործերին հավատացեք, որ ճանաչեք եւ հավատակ, թե հայրը ինձանում է եւ ես նրա մեջ։ Ուրեմն երբ որ նրանք Տիրոջը, ասենց ասած, մեղադրում էին այն բանի մեջ, թե դու մարդ ես ու քեզ Աստված ես կոչում, ասես, բայց լե մի հատ հիշեք ձեր գրքի մեջ, հենց այն գիրքը, որ սուր գիրքը որ կա, ինչա գրված, ասում է, գրված ասես, դուք աստվածներ եք, ասում է, ումն է գրված, ումն է վերաբերում այս խոսքը, ասում է, եթե նրանց Աստված է ասում, որ Աստծո խոսքը եղավ նրանց, այսինքն, ով որ այդ լսողներին, ում որ եղավ խոսքը, նրանց էլ ասում է, դուք աստվածներ եք, եւ ասում է, եւ կարելի չէ, որ գիրքը եղծանվի, հնարավոր չի գիրքը սխալ բան ասի, սխալ գրված լինի, բա որ նրանց ասում է Աստված կոչում, բա ոնց կլինի, որ ոնց որ առավել նայ Աստված, որ Աստված ասում է ինչ արեց, սրբեց եւ ուղարկեց, չի որդին, ասում է, որ կներեք, ապա նրան, որ հայրը սրբեց ուղարկեց աշխարհ, ոնց կարող եք ասել, որ հայոյում ես, չէ, որ ասեցի, թե Աստծո որդի ես, չի, ասում է, դա հայոյանք չէ, առավել եւս նա Աստված է։ Եվ այս համարը ես հիշեցնեմ, դուրս բերված էր Տերը, որ բերեց, որ ասում է, գիրքը ասում է, հիշեցրեց այդ տեղը, այդ համարը բերված է, ասեմ ձեզ որտեղից, Սաղմոս 82-ի 1-ից 8, ամբողջ 82 Սաղմոսը հենց դրա մասին է, բայց ես կուզեմ հատուկ այդ մասը կարդամ, Սաղմոս 82-ը, առաջի խոսքը կարդամ, եւ 6-րդ խոսքը, 6-ից 8 խոսքը։ Աստված կանգնած է Աստծո ժողովրդի մեջ, նա աստվածների միջում դատում է։ Տեսեք ինչ ասում, խոսքն է ասում։ Աստված կանգնած է Աստծո ժողովրդի մեջ, նա աստվածների մեջ դատում է, այսինքն այս ժողովուրդին անվանեց ինչեր, աստվածներ։ Նրանց մեջ դատում է,
տակը ցույց է տալիս շարունակության մեջ, որովհետև այնպես բաներ էր, որ դատվելու էին եւ դա ասում, բայց եւ այսպեսի բան ասում 6-ում. Ես ասեցի դուք աստվածներ եք եւ ամենքդ բարձրալի որդիկ, սակայն մարդկանց նման կմեռնեք եւ ինչպես իշխաններից մեկը վայր կընկնեք, վեր կացով Աստված դատիր երկիրը, որովհետեւ դու պիտի ժառանգես ամեն հեթանոսները։ Այս մասում էր տալիս եւ այստեղ նա պարզ ասում է, այստեղ խոսքը գնում է մարդկանց հետ կա, ասում է ես ասեցի դուք աստվածներ եք եւ ամենքդ բարձրալի, այսինքն Աստծո որդիներ, սակայն մարդկանց նման կմեռնեք։ Այսինքն այս մարդկանց մասին է խոսում, ովքեր ասում ինչ են, Աստծո ովքեր են, Աստծո որդիներ են։ Աստծո որդիներ են։ Աստված աստվածների ժողովքի մեջ եւ այսպիսի բառակապակցություն, այսպիսի մեջբերումներ Սուրբ Գրքում բավականին տեղեր կան։ Աստված աստվածների ժողովքի մեջ։ Այսինքն այն ժողովքը, այն ժողովուրդը, որ Աստծո որդիներից է կազմված, անվանում է աստվածներ։ Եվ Աստված էլ նրանց Աստվածը, աստվածների Աստվածը։ Բայց իհարկե մենք պիտի հավասարակշռություն պաշտպանենք, սխալ չմտածենք։ Իրականության մեջ սենց ասեմ, մարդուց ծնվածը մարդ է, Աստծուց ծնվածը Աստված է։ Չէ՞։ Դա իրականություն է, մենակ մարդուց չի, ցանկացած գոյից որ ծնունդ է ստացում, իր նմանն է ծնվում։ Նմանապես Աստծուց ծնվածը Աստված է։ Եվ մենք գիտենք, տեղյակ ենք, որ ծնված լինելով Աստծուց, մենք ժառանգել ենք մեր հոր էությունը։ Մենք ոչ թե որոշակի նմանություն ունենք, այլ պատկերի տեսակետից մեր էությունը, բարոյական բնութագիրը ճիշտ նույնն է, ինչ որ մեր հորը։ Բնության տեսակետից ճիշտ նույնն է այն բնությունը, ինչ որ Աստված ունի։ Մենք աստվածային բնության տեր ենք։ Աստվածային էության տեր ենք։ Աստծո կյանքն է մեր կյանքը։ Եվ այն սրանով մենք աստվածային ունենալով, Աստծուց ծնվածնելով, դրա համար Սուրբ Գիրքը անվանում է աստվածներ։ Բայց իհարկե ի տարբերություն, ասենք, խոսված ճշմարիտ միակ Աստծուց, մենք ստեղծված ենք։ Բայց այդ կողմից, էությունը կողմից, ասենք, նույնն ենք, մեկացած ենք։ Պատահական չի, Աստված հենց սկզբից ասեց, մեր նմանությամբ չէ եւ մեր պատկերով։ Այսինքն այստեղ խոսվեց պատկեր տալ, որ Աստված ունի, այսինքն պատկերի տեսակետից Աստված ոնց կա, դու էլ այտենց ես։ Դա համար Սուրբ Գիրքը ասում է դուք աստվածներ եք, ովքեր այդ խոսքը ընդունում են եւ Աստծո որդի են դառնում, այո, Աստծուց ծնվածնելով այդպիսին են։ Եվ Աստված աստվածների Աստվածն, այսինքն մեր Աստվածն է։ Իր ժողովրդի Աստվածն է, նաեւ այս կողմից է նա կոչվում աստվածների Աստված։ Փառք Տիրոջ իհարկե սրա համար, որ մեզ այս մեծությանը, բարձրությունն է տվել, ասենց ասած, դառել ենք Աստծո որդիներ ծնունդով եւ կարելի ասել շատ բաներ մեր մեջ հենց Աստծո հենց բուն ունեցածը մերն է դառել, աստվածային ենք։ Եվ նաեւ կուզեմ մի համար էլ հիշեցնեմ եւ սրանով ավարտեմ իմ խոսքը, կարելի ասել ինչ որտեղ սրա մասին, այս խոսվածի մասին լավ տեղյակ է նաեւ Աստծո թշնամին, հակառակորդը Սատանան։ Կարդամ ձեզ համար օրինակ, որմս այսպես է գրված Եսայի մարգարեության 14-րդ գլուխ 12-ից 14 համարները։ Ինչպես վայր ընկար երկնքից, ով առավոտը ծագող արույսյակ, կտրվեցար, գետին ընկար, ով ազգեր են նկուն անողդ։ Բայց ինքդ ասել էր քո սրտում, վեր կելնեմ երկինքը, Աստծո աստղերից բարձր կդնեմ իմ աթոռը, կնստեմ աստվածների ժողովի սարի վրա, հյուսիսի ծայրերումը, վեր կելնեմ ամպերի բարձրության վրա, բարձրալին կնմանվեմ։ Այսի մենք գիտենք, Սատանայի ծրագիրն էր, իր սրտում ծագած, ասենց ասած, փափագը ծրագիրը, ապստամբություն, որը բերեց իր արարչի առաջին եւ հարվածվեց, գցվեց երկնքից։ Եվ ինչ էր իր այստեղ երևում է, ինչ է իր միտքը, խորհուրդը, որ ասենք այդ ծրագիրը կա եւ այս ծրագիրը կարելի ասել նաեւ վերջի ժամանակների ծրագիր էր։ Տեսեք, այստեղ երկու բան է խոսում է բարձրալին նմանվելու հետ կապված, այսինքն լավ գիտի Աստված ով է, որքան մեծ է, բարձր է, ինքը ուզում է այդ բարձրությունն ու փառքը ստանա Աստծո եւ ճանապարհն էլ էս ասում։ Վեր կելնեմ երկինքը,
Աստծո աստղերից բարձր կդնեմ իմ աթոռը, կնստեմ աստվածների ժողովքի մեջ։ Աստծո աստը խոսել եմ առիթ ա եղել, ես շատ կարճ հիշեցնեմ, Սուրբ Գիրքը ասում է հայտնության թղթում, որ ներկայացնում է Հիսուսին, ասում է 7 աստղերը, չէ՞։ Ինչ է ներկայացնում, ասենք աստղերը դրանք ինչեր էին, եկեղեցու հրեշտա, այսինքն եկեղեցու ավակներ, առաջնորդներ, կարևոր գլխավոր մարդիկ, չէ՞, դեսպաններ Աստծուց դրված այդ եկեղեցու համար, այսինքն մարդիկ, եւ ասում է այդ դրանցից բարձր կդնեմ, հասկանում ես ինքը իր նպատակը էսա, դրանց վրա իշխանություն ստանամ եւ դրանցով աստվածների ժողովքի մեջ իմ աթոռը դնեմ, այսինքն դրանց միջոցով էլ եկեղեցու մեջ նրանց ձեռքի իշխանության տակ գտնվող Աստծուց տրված այդ եկեղեցու մեջ իմ իշխանությունը իրականացում, ասում է դու էս մտածեցիր, սատանային է ներկայացնում նրա խորհուրդը, բայց դու վայր ընկար, ասում է, իչար դժող, տենց բան, իչար կորուստ, այսպես է ներկայացում։ Էսի նաև ների ծրագիրն է, որ կարելի ասել ներկայացված է, բայց ամբողջ հարցը էսա, որ խոսում է Աստծո մասին եւ աստվածների ժողովքի մասին։ Այսինքն այն ժողովուրդը, որ Աստծունն են, հենց կոչվում է աստվածների ժողովք։ Բայց նորից Տերը օրհնի մեզ, մենք երկրպագության արժանի չենք, որտեղ Աստված միակն է, ինչպես ասացի, շատ բաներ կա, որ այո, Աստված եզակի է, մենք նրան չենք էլ կարող հասնել, թեկուզ սա, որ նա հավիտյանս հավիտենության, մենք ստեղծված ենք։ Մենք սկիզբ ունենք, ինքը անսկիզբ է։ Բերեք աղոթք անենք, գոհանանք Աստծուց, փառք տանք Տիրոջը, մեծարենք նրան։